Ինչքանով է անվտանգ պատվաստանյութի բաղադրությունը։ Արդյոք կանխարգելիչ միջամտության համար շատ ռիսկեր չեն պարունակում, ավելի կոնկրետ կցանկանայի ալյումինիումի մասին որոշ պարզաբանումներ լսել։ Շեշտեմ, որ ալյումինի միացությունը, որը պարունակում է պատվաստանյութ, իր կազմում տարբերվում է այն ալյումինից, որը կա բնության մեջ, որի մեծ մասը մեր օրգանիզմից դուրս է գալիս, միայն փոքր մասն է աղիներով ներծծվում։ Նախ միանգամից ասեմ, որ երբ որ մենք դիտարկում ենք որևէ քիմիական տար, առանձին շատ անգամ մենք համացանցում տեսնում ենք տեղեկատվություն, որ նշված է, որ ինչ-որ մի առանձին քիմիական տար։ Այդ նույնը ոնց որ մենք երակրի աղը օգտագործենք, ասենք, եթե մենք նատրիում քլորի ձևով ենք օգտագործում, որևէ խնդիր չկա, բայց եթե առանձին մենք քլոր մեզ ներարկենք, բնականաբար կունենանք խնդիրներ։ Հետևաբար առանձին տարը դիտարկել եւ տարի միացությունը, դրանք տարբեր մոտեցումներ են։ Միայն կրծքի կաթով բնական սնուցման ժամանակ առաջի 6 ամսվա մեջ երեխան ստանում է 7 մմ, շեշտում 7 մմ ալյումինի, ֆորմուլայի դեպքում, համակցված ուրեմն կերակրման ժամանակ 38 մմ։ Ամբողջ ուրեմն այս պատվաստանյութերի միջոցով, ինչպես տեսակ, FDA-ի շարքում իր կայքում նշում է 4/25։ Այսինքն միայն սնուցումով ալյումինիումի քանակը արդեն գերազանցում է եւ պատվաստանյութը չի կարող որևէստեղ եղանակ փոխել, ոչ էլ կումուլյատիվ էֆեկտի մասին խոսք կարող է գնալ։